Ովքերեն տվել հանձնարարություն, պլանավորել և իրականացնել Տուշոն Կաշողուն, այդ պլանավորել և իրականացնել Քոչարյանի կալանքի օպերացիան։ Պարոն Գալաջյան, ես չեմ կիսում ձեր գնահատականը, որ Տուշոն Կաշողուն դա կազմակերպված ինչ-որ միջոցառում է, ազգային անվտանգության ծառայությունը իրականացրել է լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ և բացահայտել է կոնկրետ հանցագործություններ։ Այն հետագայում ինչ գնահատականներ տրվեցին այդ ամենին, ես չեմ դրա պատասխանատուն, բայց այն ինչ որ ներկայացվել է ազգային անվտանգության ծառայության կողմից տարածված տեսանյութի մեջ, ամբողջությամբ համապատասխանում է իրականությանը։ Իսկ քննությունը իրականացրվել է արդեն հատուկ քննչական ծառայությունում, նախաքննության հետ ազգային անվտանգության ծառայությունը որևէ առնչություն չի ունեցել, և եթե կան որոշակի հարցեր, դժգոհություններ և այլն, այդ հարցով պետք է դիմել նախաքննություն իրականացնող մարմնին։ Բացի այդ, այսօր ընթանում է դատաքննություն և բոլոր ապացույցները ի վերջո հանրությանը դառնալու են հասանելի և գնահատականը կտրվի։ Ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանի գործին, ես չէի կոչի դա Ռոբերտ Քոչարյանի գործ, դա մարտի 1-ի գործի բացահայտման մասին է խոսքը։ Մարտի 1-ի գործ ասելիս մենք բոլորս հասկանում ենք, ես հասկանում եմ, որ առաջնահերթությունը պետք է դրվեր այն 10 զոհված մարդկանց սպանությունների բացահայտման ուղղությամբ։ Հիմա հարց է առաջանում, այսօրվա գործընթացները, քննությունը արդյոք նպաստում է այդ 10 զոհերի սպանության բացահայտմանը։ Ես կարծում եմ ոչ։ Ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանին, այս հայտարարությունից հետո լինելու են, ես գիտեմ, շատ տարբեր մեկնաբանություններ, բայց ես ուզում եմ նշել, որ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը, կալանավորումը ընտրված է սխալ, և նա երբևիցե որևէ իր քայլով չի ցույց տվել, որ խուսափում է քննությունից։ Ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ խափանման միջոցը Ռոբերտ Քոչարյանի վերանայվեր, դա նաև կթուլացներ լարվածությունը հասարակության որոշ շրջաններում և միայն կնպաստեր գործի լիարժեք քննությանը և բացահայտմանը։ Իսկ մենք բոլորս ուզում ենք, որ մարտի 1-ի գործը բացահայտվի։ Ես չեմ կարծում, որ կա որևէ մեկը, որը դեմ է մարտի 1-ի գործի բացահայտմանը։ Իսկ ձեր կարծիքով մարտի 1-ի գործ ասվածը չի ենթադրում նաև պատասխանատվության կանչել գլխավոր սադրիչին Նիկոլ Փաշինյանին։ Ես նորից չեմ ուզում կիսել ձեր գնահատականը, ես կարծում եմ քննությունը պետք է իրականացվի բազմակողմանի, լիարժեք, որպիսի որևէ մի կողմի մոտ հարցեր չծակի։ Այդ քննության ընթացքում, եթե կպարզվեն, որ մեղավոր են այս կամ այն գործող անձը, պետք է նրանց անպայման ևս կանչել պատասխանատվության։ Բայց քանի դեռ մենք չունենք քննությամբ ապացուցված որևէ մեղադրանք, որևէ մեկին մենք մեղադրելու իրավունք չունենք։